Ողջույն բոլորին։ Լուսինը գտնվում է այդեղ ջուրնշանում։ Նոյեմբերի 16-ին ժամը 11:42 րոպեից մինչև նոյեմբերի 18-ը ժամը 15:23 րոպե։ Լուսինը այդեղ ջուրում, ինչպես գիտենք, դա Սատուրնի տունն է։ Անցնում է աղեղնավորի ոգևորվածությունն ու ռոմանտիզմը։ Եվ սկսվում է գերակշռել սթափությունը։ Կլինեք ավելի հանգիստ, գործնական, կարող եք լինել անտարբեր, սառը և դիմացինից նույնը կստանաք։ Կցանկանաք շատ աշխատել, կլինեք համբերատար և խաղաղ։ Կենտրոնացեք որևէ գործի վրա, նաև կարող եք պայմանագրեր ստորագրել կապված բիզնեսի հետ։ Այս շրջանը հաջողակ է պետական կառույցների աշխատակիցների, տնօրենների, պաշտոնյաների համար, որտեղ պահանջվում է հնազանդություն, կարգապահություն և գործնական մոտեցում։ Այս օրերին կարող եք սկսել լուրջ և երկարաժամկետ նախագծեր, որոնց համար պահանջվում է համբերատարություն։ Այս ժամանակը լավ է քաղաքական գործիչների, արտադրողների, իրավաբանների, արվեստագետների, ստեղծագործողների, նկարիչների և արհեստավորների համար։ Բարենպաստ չէ վաճառականների համար, քանի որ շատերը կհաշվեն յուրաքանչյուր ցենտը։ Այս օրերին կարող եք գնել հողատարածքներ։ Այս օրերին ավելի լավ է գնել, քան վաճառել։ Այս երկու օրը սկսվող սիրավեպը աստիճանաբար կզարգանա, բայց կլինեք միմյանց հետ ավելի գործնական։ Եթե զգացմունքներն անկեղծ են, եթե ձեզ հաջողվել է կոտրել անվստահության, կասկածամտության ու սառնության պատը, ապա կարող է ձեզ մոտ սկսվել բուռն հարաբերություններ։ Սկսված հարաբերությունները երկար կտևեն, եթե առաջին օրը հաջող լինի, երկու գործընկերներն էլ գոհ լինեն։ Կլինեք հարգված, երբեմն էլ ավելի շատ կիրք, բայց ոչ զգացմունքներ կլինեն ձեր երկուսի միջև։ Երեխաներն այս օրերին ավելի խաղաղ են, կլինեն նաև համառ և գաղտնապահ։ Օգնեք նրան զարգացնել կարգուկանոն, կարգապահություն և ճշտապահություն։ Սովորեցրեք նրան զարգացնել կամքը, հասնել նպատակներին, խրախուսեք նրանց երազել իրենց ապագա մասնագիտության կոչման համար։ Նման օրերին ավելի հեշտ է ձևավորվում նպատակները։ Հատկապես կարևոր է երեխաներին սովորեցնել հարգել և սիրել ծերերին, ավանդույթները, պատմությունը, զարգացնել նրանց համբերությունը։ Եթե կտրեք ձեր մազերը, ապա նրանք քիչ կճյուղավորվեն։ Այս լուսնային օրերը հարմար է մազահեռացման, գործնուկների և տարիքային բծերի հեռացման, դաջվածքների համար և դաջվածքների հեռացման համար, ականջի պիրսինգի, մաշկի բորբոքումների, բուժման, դեմքի խորմաքրման և ջերմային լիֆտինգի համար։ Ողնաշարի ճկունությունը մարզելու, եղունգների երկարացման, ատամնաբուժական բուժման համար դա ճիշտ ժամանակը չէ։ Վազեք, արագ քայլեք, ծնկների ծալման վարժություններ արեք այս երկու օրը։ Առյուծները այս օրերին պետք է խուսափեն ծանրաբեռնվածությունից և պաշտպանեն իրենց սիրտը։ Եկվորյակները, կշերքները և ջրհոսները պետք է ուշադրություն դարձնեն մաշկի սնուցմանը։ Կատնաշորով, աղով, մեղրով, վարունգով դիմակները այս ընթացքում բարենպաստ ազդեցություն կունենան 4 մաշկի դեպքում։ Արդյունավետեն մաշկի կառուցվածքն ամրացնող բոլոր պրոցեդուրաները՝ շերտազատում, կնճիրների հարթեցում, սպիների վերականգնում, մաշկը կոլագենի քսուկներով սնուցում։ Պլաստիկ վիրահատություններ չի թույլատրվում։ Առողջությունը ուշադրություն դարձրեք ծնկներին, հոդերին, ողնաշարին, մեջքի մկաններին, պաթելային, ոսկորներին, ջլերին, մաշկին, մազերին, փայծախին և վեստիբուլյար ապարատին։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայունն են և ուշադրության կարիք ունեն։ Նաև վիրահատություններ կարելի է նվազող լուսնի ժամանակ։ Այսքանը սիրելիներս, լավ եղեք։